Party I'll just translate. Ինձ գիտեք, ծրագիր ենք սկսել Mining Legislation Reform Initiative-ը, արդեն մեկ տարի կայացվել է, եւ այդ պրոյեկտի ընթացքում հրավիրեցին մերի մասնակցի աշխատանքային խումբը, որը մշակում էր այս փոփոխությունները օրենսդրության, ինքը այդ գլոբալ մոտեցումը, որ մենք Mining Legislation Reform Initiative-ը հույս ունենք, որ կարողանանք ներդնել, ինքը այդ գլոբալ մոտեցումը չի, շատ կոնկրետ հարցավերցնում, բայց շատ կարևոր հարցավերցնում, թափոնների կառավարումը, վերամշակումը, իրանց վերամշակման և կառավարման և ի վերջո փոխման ֆինանսավորման երաշխիքների խնդիրը եւ այլն. Just to say that the Mining Legislation Reform Initiative is about a year in the making. Mary was invited to be part of the working group that developed the revision of the mining code that we will be discussing today. The revision does not have that global perspective that we hoped our MLRI would introduce. But it's a chance to make changes on a very concrete, specific issue that is also a very important, critical issue. But we hope, as I mentioned, that later in the year we'll have a chance, after this is passed, to expand the legislative agenda and also link it to what everyone is coming to agree is the absence of mining policy in Armenia. Օգտեմբերից սկսած հույսեր ունենք, որ կարողանանք գլոր սեղաններ կազմակերպել տարբեր օրենսդրական բացերի մասին, ոչ միայն թափոնների եւ նաեւ այլ բացերի վերաբերյալ եւ նաեւ միացնենք այդ ընթացքը ընդհանրապես հանրապետության ոլորտի մշակելու թեման. Maybe that's all. I think it's interesting now to hear what Mary can tell us about the changes that this legislation is introducing, and the changes are, in my opinion, significant, although at the end she'll mention there are a few gaps that they were not able to address or that need to be addressed. Են փոփոխություններ որ կատարվել են եւ վերջում մի քանի խոսքասի են բաներից, որ մենք կարծում ենք բացերը, որ դեռ մնացել է օրենսդրության մեջ, since թափոնների վերաբերյալ. Շնորհակալություն, մենք որոշեցինք կարճ ներկայացնել հակիրճ հիմնական փոփոխությունները ու ավելի շատ հնարավորություն տալ մասնակիցներին քննարկում ծավալելու նաև կարծիքներ ստանալ հիմնական փոփոխությունները կատարվել են Սահմանումների մասում, կառավարության և լիազոր մարմինների իրավասությունների շրջանակի հետ կապված, տեղեկատվության և իրազեկման, ինչպես նաև ռիսկերի կառավարման մասով, անդերկօգտագործման, թափոնների կառավարում և վերամշակում և համապատասխան պլանների շուրջ կարգավորումների ներկայացում, ֆինանսական երաշխիքների ներկայացում, հատված օբյեկտների գույքագրման հետ կապված և անցումային դրույթները համարվել են այն ժամկետները, որոնց նոր փոփոխությունները սուբյեկտների Առաջինը սահմանումների մասով, չնայած միայն սահմանումների հետ չի կապված, այլ նաև իր հետ մի ամբողջ իրավահարաբերությունների մաս ուներ, տեխնացին հանքավայր հասկացությունը, բոլորը տեղյակ եք, որ տեխնացին հանքավայր հասկացության հետո անցնում է պետության, այսինքն տեխնացին հանքավայրը հանդիսանալով սեփականություն իր հետ կապված բնապահպանական և այլ պատասխանատվությունները պետության
հարազատություններն իրար հարաբերությունները խնդրահարույց կողմերը դուրս բերվեն եւ հետեւաբար հանվել է նաեւ որպես 14-րդը, որը կարգավորում էր Տեխնացին հանքավայրի հետ կապված իրավահարաբերությունները։ Այժմ հանքարդյունաբերական գործունեության արդյունքում առաջացած բոլոր տեսակի թափոնները ենթակա են թափոնների կառավարման եւ նույնիսկ իրավունքի դադարեցումից հետո հանքի փակումի կամ անդերք օգտագործման թափոնների օբյեկտի փակումից հետո տնտեսվարող սուբյեկտները պարտավոր են կատարել թափոնների կառավարման պլանով նախատեսել բոլոր միջոցառումները։ In the past, Article 14 transferred the rights and the liabilities to the state after the mine was closed, the tailings were closed. Now that provision is taken out. So the company that's been operating the mine and has been fulfilling the tailings continues to be liable for those sites. Այս փոփոխությունների շրջանակներում ներմուծվել է անդերքօգտագործման թափոնների վերամշակում հասկացությունը եւ վերամշակումը դիտվում է անդերքօգտագործման մի մասահմանների մեջ նույնպես ավելացվել է։ So this also a new concept is introduced, which is mine waste reprocessing. But it's also categorized as a type of mining, with the implication that it will require a plan and PIA and all that. Թափոնների վերամշակումը դիտվում է որպես անդերքօգտագործման տեսակ եւ թափոնների վերամշակման համար պետք է լինել օգտակար հանածոյի արդյունահանման թույլտվության It's the same permitting process as mining license. Քո հարցի պատասխանը արտադրական մրցակույտերի սահմանման մեջ ճապարների կուտակումներ հասկացությունը փոխարինվել է անդերքօգտագործման թափոնների հասկացությամբ All these funny terms like industrial piles and whatever that just is a weird word, all taken out and it's mine waste is ուսումնասիրության արդյունահանման կամ վերամշակման արդյունքում առաջացած անդերքօգտագործման թափոններ, այդ թվում նաև պոչանքներ, տեղադրված երկնաքերևույթի վրա կամ լեռնային պարվածքներում, նախկինում սրանք համարվում էին ապարների կուտակումներ։ Ապարների կուտակումներ Թափոն համար։ Հիմա լցակույթը ինքը թափոնի օրենսդրության մոտ So another important thing is that rock waste is also considered mine waste, which adds liabilities and obligations. Արտադրական լցակույթ, օգտակար հանածոների ուսումնասիրության, արդյունահանման կամ վերամշակման արդյունքում առաջացած անդերքօգտագործման թափոններ, այդ թվում նաև պոչանքներ։ Լցակույթ բառը դուրս եկել հոնից։ Չէ, ոչ թե լցակույթն է դուրս եկել, այլ ապարների կուտակումն է դուրս եկել։ Այստեղ որ անդերքօգտագործման թափոնների փոխարեն նախկինում գրված էր ապարների կուտակումներ։ Հիմա դա արտադրական լցակույթը համարվում է նույնպես համարվում է անդերքօգտագործման թափոն։ Բայց այդ լցակույթ հասկացություն դեռ կա։ Այո։ Բայց ինչ խաղ է դա ամենը, ասենք հիմա թափոնները միակ կլասիֆիկացիայում դառնում են իրանք բոլորը չկա համարվում է լցակույթ բայց մենք թափոնների լցակույթ is fabricated or it's pile of things you put into something. That term has still survived in legislation, but all of those industrial metals, all those are type of considered in this mining context are considered mining waste. He's raising the question that if you keep those concepts in, it creates confusion. Still, not there. Բայց մի հատ են ասում են, որ ես անդերքօգտագործման թափոնը, դրս պոչանք իրար լցակույթ է, այդ միջանկյալ լցակույթ սահմանում ինչ է։ Այդ մենք գրենք էթիկ որպես comment Չէ, ոչ թե բացատրեմ, այն թափոնների մասին օրենքով սահմանվում է waste worker, մակաբացման ապարները, եւ դա է միայն, որ թափոնների մասին օրենքի շրջանակներում է կարգավորվում, իսկ անդերքօգտագործման Պոչերը չեն համարվում թափ։ Հա, պոչանք հասկացություններ է սահմանում, դա պետք է գան, բայց երիքը ոնց որ ինչ
Կնալ մեր սահմանադրական լծակիքն ինչա մնացել օրենքի մեջ այս ձևակերպում էլի, թող ինչ ապն առաջանում ինքը կլասիկացվի, մանկապաշտպան ապարատը չէ, վահեն ավելի լավ կասի, հետերմինների ինչա ինչի, ինքը նորմալ կնա կանոնակարգի թափանների օրենքով, ու այս օրենքով, բայց այս արդյունքական լծակում բան լավ կոմենտար, շատ ժամանակ չնենք, նա նշենք էսի բարձրացանց նկար։ Կոմենտը այն է, որ արտադրական լծակ արտադրական լծակի ուրիշ հարցեր կա՞։ Next slide. Մի շարք այլ սահմանումներ ևս ներկայացվել են նախագծում, շրջակա միջավայրի պահպանության դրամագլուխ հասկացությունն ասահմանվել, քանի որ ներմուծվել է ֆինանսական երաշխիքը ընդերք օգտագործման թափոնների կառավարման և վերամշակման համար, որպեսզի խուսափենք այդ տարընթերցման հետ կապված խնդիրներից, ինչպես նաև դրանք իրար հետ խառնելու ռիսկերից, բոլոր ֆինանսական երաշխիքների տեսակները հստակ սահմանվել են, մասնավորապես շրջակա միջավայրի պահպանության դրամագլուխը, ֆինանսական երաշխիքները ընդերք օգտագործման թափոնների կառավարման և վերամշակման համար, ֆինանսական այլ առաջարկներ և երաշխիքները, հանքի աշխատանքի, կապիտալ և գործառնական ծախսերի վերաբերյալ, հանքի փակման ծրագրի իրականացման ֆինանսական երաշխիքները։ Սրանց մանրամասն հստակեցումը սահմանումները օրենսգրքով տրված են, կարող եք քննարկել։ Պաստորեն հնարավոր է դրամագլուխի փոխարեն ուղղակի ֆինանսական երաշխիք տված ու կողմ քաշված։ Այս անկախությունանով ֆինանսական երաշխիքները վերաբերում են միայն թափոնների կառավարման և վերամշակմանը։ Դրամագլուխը փակման ծրագրի իրականացման ֆինանսական երաշխիքներ։ դա հանքի փակման համար։ Փակման համար։ Այո։ Ես գումար չտամ, բայց որպես բոլոր այս ֆինանսական երաշխիքների բոլոր տեսակները պարտադիր են օգտագործման անելու համար։ Ոչ մի դրույթ օրենսգրքում չի թույլ տալիս, որ մեկը մուծելով կամ մեկը վճարելով այնպես կարողանա տեսնել։ դրամագլուխի թող տալն է ֆինանսական երաշխիքով մի քիչ փողոց տալ, բայց բանկային ասենք բանն էլ է երաշխիք, բանկից որ ֆինանսական երաշխիք իրանց First one is a fund that gets collected for փողը չեն տալիս restoration of the բանկից երաշխիքով The last one is a financial guarantee for the same thing. And he's asking if you pay into one, you leave the other Հանքի obligation. փակման ծրագրի իրականացման համար ֆինանսական երաշխիքները նոր բան չէ, սա կար։ Սա կար, սա Մենք հանքի չինչի գումար փակման։ Սա նոր բան չէ։ Նա հատ այդ բարձաբանել է։ Այդ հարցը շատ են հնչեցնում, բայց բարձաբանված է, բարձաբանված է այն, որ սրանք տարբեր երաշխիքների տեսակներ են ֆինանսական, իրանք overlap չեն լինում, կա այդ։ Նա բացատրի ինձ է overlap չեն լինում։ Overlap չեն լինում, որովհետև շրջակա միջավայրի պահպանության դրամագլուխը ընդհանուր բնապահպանական աշխատանքների, հանքի ամբողջ ընթացքում և փակման, այդ թվում ռեկուլտիվացիոն աշխատանքների համար է։ Ֆինանսական երաշխիքները երկրորդ կետով նշված, ընդերք օգտագործման թափոնների կառավարման և վերամշակման հետ է կապված միայն։ Ֆինանսական երկրորդը, Չէ, ես երկրորդ մասին չոսում, վերջին և առաջինը դրանց մասին։ Վերջինը, ուրեմն, սա հանքի փակման ծրագրի իրականացման համար անհրաժեշտ ֆինանսական երաշխիքներ, ամբողջ Առաջինը բնապահպանական աշխատանքների, այդ թվում նաև ռեկուլտիվացիոն աշխատանքների համար է։ Overlap-ը կա էլ ստեղ հարցով։ Այդպես կա հստակ հարցը։ ուղղակի որ թվերը ալեքանը փոքր է,
հանքերներ սկիչ են ընկնում սրա հետ։ Բայց նոր եթե թվերը բարձրացնենք, նպատակը հենց դա է, որ ասենք բերենք ռեալ թվերի, ճիշտ է։ Ու եթե եկավ ռեալ թվերի, next ստացող Yeah, there's confusion between the first and the last thing you mentioned there. The fund that is collected by tonnage you take out, you pay certain amount into this fund, and which can be used against failure of the company to close. If not, you return the money to the company. And the last one is the financial guarantee for the same closing of the money. So, to what extent are they overlapping? That's the question. Okay, not Haksa araçlarında ve örnek olması lazım. Հաջորդ սահմանում, որ ներմուծվել է, Պոչանք հասկացությունը, սահմանում է որպես պինդ և կիսահեղուկ թափաններ, The other concept which was missing, surprisingly was missing from the previous money code, was the idea of tailings, the concept of tailings. And now it's introduced in this revision. Պոչամբարումն են սահմանված, բայց սահմանված է որպես հիդրոտեխնիկական կառուցված, մասին շատ է խոսում, որ And առաջ also, tailing facility dam is also introduced. Մյուս սահմանումները կապված են ամբողջ թափոնների կառավարման գլխի փոփոխությունների հետ կապված, There's a whole series of concepts that are defined with mining waste, facility, mining waste, processing facility, mining hazardous waste, all these concepts are introduced. And also, an important concept, interesting concept that's been introduced is best possible technology. Լավագույն հնարավոր տեխնոլոգիաների ներկայացվող չափանիշների ուղեցույցը պետք է ընդլայնվի կառավարության կողմից, այսինքն սա ուղղակի The regulation that sets the standard of what is best available technology or possible technology, that regulation still is Չեն կարող դեստեղ հղում անել, բայց կառավարության որոշում ուղեցույցը մշակվելու է EU դիրեկտիվայի BAT, Best Available Technology, Technique-ի This is out of the EU. Հանքի բարերի թափված կարող են կոնֆերենցիաների մեջ ում այս ավելի ճիշտ է այն կարծիքով հասանելի տեխնոլոգիա նշվել ոչ թե հասանելի There's an Armenian word suggestion. Մեկ էլ իմ կարծիքով ես չեմ հասկանում ասենք իմաստը, որ ընդեր օգտագործվում վտանգավոր թափոններ կամ ասենք իմաստը։ Իմաստը այն էր, որ Վտանգավոր վտանգավոր թափոնների բանը, ասենք սահմանում կա թափոնների մասին ասենք ընդեր օգտագործվում վտանգավոր թափոնը, որ եթե վտանգավոր է, վտանգավոր It's raising a question, what is the concept, why introduce the concept of mineral hazardous waste? If the waste law has hazardous waste already, why introduce this additional concept which only would confuse? Եթե ուրիշ տած ինչ-որ կոնկրետ նպատակային օգտագործում է ուրիշ բան, ասենք ես միջև չեմ կարծել, բայց իմ կարծիքով Well, there is hazardous waste that you cannot reprocess, and there's hazardous waste like tailings, which you can reprocess. Yeah, but that doesn't mean it should be classified as mineral. Վտանգավոր թափոններ իրանցով 4 կատեգորիա դասակարգվում են։ Հիմա դու կարել լինի եթե քիմիական վտանգավոր, այդ վտանգավորը հենց այդ 4 կատեգորիայի մեջ է։ Okay, it's a question that's come up. Let's write down. That's come up, բայց մի բան էլ ավելացնեմ, նույն բնապահպանական և բնական ասուլերի օգտագործման դրույքաչափերի մասին օրենքում, այնտեղ որտեղ օգտագործման թափոնների տրամադրման համազրո դրույքաչափ հասանվում, այդ սահմանման մեջ անհասկանալի է, որ թափոնների մասին է խոսքը, վտանգավոր թափոնների, թե ոչ վտանգավոր Դրա համար նախ եւ Դրա համար ոնց որ անհրաժեշտություն կար մի քիչ։ Նրա համար էր, որ ժամանակ ուղղակի չի փոխադրվում, ասենք առողջապահական թափոններ, ասենց ասում են, եթե դու չես տարանջատում իրանց, եվրոպական երկրներ, մի ամբողջությամբ գնում է վտանգավորի տակ։
բայց դրա մեջ 80% անվտանգ կա, մի 15% վտանգ կա, 5-ը խիստ վտանգ կա։ Հիմա այստեղ էլ ասենք, քանի որ ամբողջը մի բան էր, հանքարդյունաբերական թափոններ, ինքը չէր կլասիֆիկացվում, էլի վտանգավորություն չուներ, դա համար մի բանով գնում էլի, բայց եթե ստեղ դնում ես վտանգավորության աստիճան, ինքը պիտի թափոնների մասին օրենքի 4 կատեգորիաների հետ խոսա ինչ-որից է։ Այսինքն կարաս դու ասես, որ հանքարդյունաբերության վտանգավոր թափոնները կլասիֆիկացվում են որպես վտանգավորության երկրորդ դաս։ Ընդերքոծողոսման թափոնների դասակարգման ոնց որ վերաբերյալ առանձին կառավարության որոշում The idea is that it's it seems like an extra concept, unnecessary extra concept. So just put that as a comment from civil society. The civil society was actually arguing to have finally defined the hazardous mineways now. And paid 48,000 dirhams And per now it ton. complains, why did So you paid define 30 billion dirhams annually. Civil society is funny because he is a former mining company. Okay. Current mining company. Current mining company. a very good Very civil good. society? Civil society. Would there be a motion to submit written comments or? Yeah, we give him. Arthur is not here, he's traveling, so we said, give us your comments, and he will. The problem with him is he'll give too many Եկել comments. մեր ջամիան սենսերի կոմենտուակի կարասա ուշքի անչումենա տենց շնորհակալությունները կարևոր։ Կառավարման պլանը թափոնների ինքը իստումա իրամե մեջ արդեն կներառի վերամշակման պլաններ, չի դա ինչ-որ ձևով։ Խնդիրը նրանում է, որ հանրօգտագործողները պարտավոր չեն վերամշակում անել, դա եթե նախատեսվում է այդ դեպքում։ Ի սկզբանե պետք է պարտադիր լինի կառավարման պլան եւ եթե նախատեսվում է վերամշակման պլան։ Դրա համար տարանջատվում։ Վերամշակումը առանձին Reprocessing։ Եթե ինքը անցանք առաջ։ մի բան եմ մասնավորեցնում, էլ այս կարևոր բանը, որ ընդերքօգտագործողը ինքը վերամշակման թույլտվության համար չի դիմելու իր թափոնները վերամշակելու համար, պարզապես պետք է վերամշակման պլան ներկայացնել։ There's an interesting permission that the legislation gives is that if I'm a mining company that has a tailing, I have to have a tailing facility management plan. If I want to reprocess that tailing, I don't need to go get a new license for reprocessing. I just need to present a plan for reprocessing. But if another company wants to come to, but they have to apply for a license. Ընդլայնվել է կառավարության եւ գազի մարմինների իրավասությունների շրջանակը կապված փոփոխությունների There's been an հետ։ expansion of management Մասնավորապես authority of կառավարության the government. կողմից պետք է իրականացվի ընդերքօգտագործման թափոնների փակված օբյեկտների գույքագրման կարգի սահմանումը։ Malcolm wants to know. So there needs to be an inventorization of the facilities, especially the closed facilities. Ընդերքօգտագործման թափոնների եւ ընդերքօգտագործման թափոնների օբյեկտների ըստ վտանգավորության դասակարգման կարգի սահմանումը։ So there needs to be a categorization of mine tailing facilities Waste facilities. and waste facilities by level of hazard. Ընդերքօգտագործման թափոնների օբյեկտների կառուցմանը ներկայացվող տեխնիկական պահանջների եւ չափանիշների սահմանումը։ So there's a definition of what needs to be presented for technical review of the tailing facilities. Ընդերքօգտագործման թափոնների կառավարման եւ վերամշակման ներկայացվող տեխնիկական պահանջների եւ չափանիշների սահմանումը։ Not the one. No, what's it? This is for technical requirements and standards for mine waste management and mine waste reprocessing. Is that covered on there? Ընդերքօգտագործման թափոնների օբյեկտներում ստուգումների եւ դիտանցման իրականացման կարգի սահմանումը։ Դիտանցում Monitoring, So there's there's no Ruchunan. Որը Ընդերքօգտագործման թափոնների օբյեկտներում ստուգումների եւ դիտանցման իրականացման կարգի So սահմանումը։ there's monitoring and inspection and regulation, procedures and regulations specified for mine waste facilities.
Լավագույն հնարավոր տեխնոլոգիաների ներկայացվող պահանջների սահմանումը, սա որ ասում է, քիչ ավելի Also, a մանրամասնություն։ little bit more detail on best available technology. EU has a reference document on best available technology, so this requirements will be based on this document. Ընդերքօգտագործման թափոնների կառավարման և ընդերքօգտագործման թափոնների վերամշակման փոփոխված պլանների ընդերքի օգտագործման հետ կապած մի խոսքով լիազոր մարմնի հետ համաձայնեցման կարգի սահմանումը, որ պարտադիր ցանկացած փոփոխություն պետք է համաձայնվեցվի և հետոնար իրականացվի։ Եվ ֆինանսական երաշխիք տվող իրավաբանական անձանց ներկայացվող չափանիշների սահմանումը։ Սա ոնց որ լոկալ չափանիշներ պետք է սահմանվեն, միջազգայինից իհարկե կվերցնենք, բայց այնպիսի չափանիշներ, որ տեղական ոնց որ բանկերը և երաշխավորները կկատարեն։ These are the standards for quality standards for guarantors. So that you don't get a very low-rated bank to give you a guarantee for the financial guarantees. There's a limit set on what kind of credit rating the guarantor has to have. We couldn't take international standards. There are international banking quality standards because only 1-2 local banks might be able to comply with that. But there will be local standards. So it enables local banks to guarantee? Not innate. Well, there will be quality standards. The law doesn't define it yet. The regulation has to define it. Regulation, government actually should define it, and in conformity with. Because all these financial guarantees would be meaningless if you don't have good banks guaranteeing it. Ընդերքօգտագործման թափոնների կառավարում և վերամշակում և համապատասխան պլաններ 5.1 գլուխ ամբողջությամբ նոր է մշակվել նախագծում և նախագծով պահանջվում է ուսումնասիրության աշխատանքային ծրագրին գծել թափոնների կառավարման պլանը, թափոնների կառավարման work plan for geologic exploration և դիմելու ընթացակարգի մեջ է դարձաշուտ հաջորդ սլայդի վերաբերում, բայց աշխատանքային պլանը պարտադիր պետք է ներառի թափոնների կառավարման պլան և թափոնների կառավարման պլանում նախատեսված ֆինանսական երաշխիքները և վերամշակման պլանը, եթե նախատեսում է այդպիսի։ So even for exploration licenses, you need to have a waste management plan. Yes. Ես համաձայն եմ waste management պլանների, բայց վերենք հենց ընդհանուր տվայք ոչ թե ընդերքօգտագործման թափոնների, որովհետև եթե միայն ընդերքօգտագործման թափոնների մասին խոսանք, ավելի լիմիտի դառնելու։ Թող թափոնների կառավարման պլան լինի, որի մեջ կարող լինի նաև ընդերքօգտագործման, բայց ոչ թե օրինակ օգտագործված ջուրերը սրա մեջ ունենալու։ It says the company who's doing exploration has to have a mine waste management plan. He's saying that's too limited. You should just have a waste management plan. Because some waste that they're generating may escape this definition of mine waste. Suggesting to get it in. Ես նույնիսկ կարող exploration company-ների վնաս բան եմ ասում, բայց իրականում բոլորի համար օգտակար ասել, որ how would you get to that point where some waste that exploration company creates is not mine waste? So that's what I'm saying. What would you give me an example of the type of waste that would be created that's not mine waste? Industrial waste. Oils. Like the oils they use in their machines, or For example, they use cars, maybe trucks, so they use the oil. Is it a mining waste or not? So what I'm trying to say is that then if you use only mining waste, then all these oil types will be out of this plan. You can't require them to present you some sort of plan how you are going to manage this kind of wastes. Why? But this is especially for mining waste. So if you are going to generalize all kind of wastes and have a management plan, in this case you should have another separate management plan for wastewater than for air. So it will be so complicated. So in this way, why we need this monitoring or ecological plan itself. So it's option that if the mining waste can be just part of the environment plan, not separate one without separate financial
another question. Then what is mineral waste for exploration? How do you define it? Անդրկոկայության թափների մասին մենք խոսում Այսինքն դա իսկ exploration-ը ասում է որը You do explosions and there's waste rock. So waste rock during exploration goes to the lab. It's not waste. You just take the core and you send it to the lab. You really don't generate as it is like any type of rock. You use it for your analysis. We put a question mark there, we need to I explore that a little more. So let's move forward. Good point, thanks. I mean, it's also important to look at what mine waste, how it's defined. And because if it includes all the operational waste that's through mining activity that comes up, then it covers the stuff you're talking about. Երեք բանի ամրաժամը, Okay, let's go. Կապոչը պտիվնի, եկել ինչ Նախագծով պահանջվում է, դա եվրոպական ուսումնասիրության պահանջների դրության օգտակար հանածոյի արդյունահանման իրավունքից ներկայացնել նորից թափոնների կառավարման պլանը եւ համապատասխան ֆինանսական երաշխիքները, վերամշակման պլանը եւ այդպիսի նախատեսումներ, վերամշակման պլանի նախատեսված ֆինանսական երաշխիքները։ Same requirements for mining. Huh? Mining operations, not only. Ես առաջարկում եմ, որ սա ոչ թե միայն հիմնիկից է, ոնց ասած ասում օրինակ հիմնիկ Էսպանիայում գործող հանքերի համար։ Այսինքն այս պահանջը Էսպանիայի դրությամբ Անցման դրույթներով է դա ամրագրված, որ 60 ամիս հետո գործող ընկերությունները պետք է կազմեն անդրկոկայության հատումների կառավարման պլան եւ ներկայացնել համապատասխան երաշխիքներ։ 60 Դիրեկտիվայում 5 տարի, դիրեկտիվայում 4-ից 6 հատվածներ ժամանակահատվածը, ոնց ընտրվել է օպտիմալ So, yeah, I mean, this transitional provision of how long existing companies have to adhere with these regulations is 5 years, 60 months. This is kind of the middle of, I think the directive says 4 to 6 years, they just took the 5 years. Կարևոր պահում է նշել, որ թե եվրոպական ուսումնասիրության եւ թե օգտակար հանածոյի արդյունահանման դեպքում այսինքն դեպքերի ընդդիմելիս թափոնների կառավարման եւ վերամշակման պլանները պետք է ներկայացվեն շրջակա միջավայրի վերահսկողության փորձակնության։ Բոլորի պլանները։ Չէ, ընդհանուր է, բայց իրանք պարտադիր պետք է անցնեն։ Որերը պետք է անցնեն։ Կառավարման պլանները, թափոնների եւ կառավարման եւ վերամշակման պլանները։ So all the management and reprocessing plans for mineral waste are subject to EIA. Առանձին պիտի ես կառավարման պլանը տանել։ And that is within EIA, you have to also review these plans. Բայց եթե նոր ինքը նորա ներկայացնում է, ինքը արդեն գոյություն ունեցող հանք է, բայց 4 տարի հետո ներկայացնում So even the old mines that are already operating and will in 3, 4, 5 years present their plans, those plans will have to go through the EIA process. Ստեղ խնդիր կար այն առումով, որ օրենսդրական փոփոխությունների փաթեթի մեջ շմագորենքը հիմա չի փոխվում, բայց ազգային ժողովի կողմից օրենքը ընդունվելուց հետո պետք է արվի իրավական դրսևորող ակտերի վերլուծություն, ինչ ակտեր պետք է ընդունել փոփոխվեն, սով ենք դրա շրջանակները։ Այս այժմ բան չունի իր կետոնի, որ փոփոխությունները համալիր։ There's some changes needed in the EIA law, but there's a number of changes needed in a whole set of laws and regulations. After the adoption of this, the National Assembly will have to audit and kind of come up with a list of regulations that have to change. It's very critical for us to follow through on that because a lot of these laws end up being half-baked and they never have effect because all these changes are Ես անցում եմ դուքների մողնամ, ես նոր անցում եմ դուքներն աչ էստեղ, ես ոնց ասում եմ։ Սույն ու այդ խոշի մեջ մտնելուց հետո հետնացի անգամեր անցան ընդդեր օգտագործման թափոնների վերամշակման ուղի։
վերամշակում։ Եվ դրանք շահագործող են դեպք օգտագործողները պատկերացին օրենքի նշանակած հետո 60-80 եւ այլն։ Այսինքն վերամշակողները։ Բայց ես կարող եմ հանգամ արդյունահանող, ես վերամշակում չեմ ես զբաղվում տապոնների։ Չէ։ Ես ուղղակի ուղարկում եմ։ Վերամշակման համար առանձնահատուկ մասնավորեցվել է, որտեղ մենք տեխնացին հանքավայր հասկացությունը առանձնարար դուրս է եկել։ Ուզում ենք հստակեցնել արդյոք տեխնացին հանքավայր վերամշակողների սա մասնավորապես վերաբերում է, թե չէ։ Իսկ քո ասածը, ուրեմն Անցման դուրս ուզում եմ ասեմ, ուսում նրանք ուրեմն 19-րդ, հոդված 19-րդ վգնայեց, հստակ այսօր ասվում է, օրենսգրքի 5-1 գլուխ ուժի մեջ մտնելուց հետո 60 ամսվա ընթացքում ընդերք օգտագործողները պարտավոր են իրենց գործունեությունը համապատասխանեցնել սույն օրենքի պահանջներին միաժամանակ սահմանված կարգով ընդերքի օգտագործման հետ կապված շրջակա մթերապահպանության ոլորտում բնապահպանության բնագավառի պետական կառավարման լիազոր մարմին ներկայացնելով թափոնների կառավարման և նախատեսված դեպքերում վերամշակման պլանները և ֆինանսական երաշխիքները։ Տեխնացինի համար մասնավորեցվել է, որովհետև այդ հասկացությունը դուրս է եկել։ 19-րդ հոդված։ Ուրեմն թափոնների կառավարման և վերամշակման պլանների մասով այստեղ նշեցինք, որ ֆինանսական երաշխիքները։ Ուրեմն թափոնների կառավարման և վերամշակման համար պարտադիր օգտագործողները թույլտվության դիմելու հետ միաժամանակ պետք է ներկայացնեն ֆինանսական երաշխիքներ։ Ուրեմն ֆինանսական երաշխիքի գումարի հաշվարկը պետք է կատարվի հիմք ընդունելով թափոնների կառավարման և վերամշակման պլաններով նախատեսված միջոցառումները։ Ուրեմն ֆինանսական երաշխիք տրամադրողին ներկայացվող, ոնց որ նշեցինք, որակական չափանիշները սահմանում է կառավարությունը, ֆինանսական երաշխիքը տրամադրվում է առավելագույնը 5 տարի ժամկետով, որից հետո պետք է նորից թարմացվեն, և ֆինանսական երաշխիքի բովանդակությունը, դրան ներկայացվող պահանջները, ներկայացվող որակական չափանիշների գնահատման, ինչպես նաև ֆինանսական երաշխիքի հենց բուն հաշվարկը պետք է սահմանի կառավարությունը։ They have to have financial guarantees for full performance, and and there's also guarantees, and the method of calculating the amount of the guarantee is not set yet by regulation. It needs to be set by regulation. It's not decided. Regulation needs to be developed. Հատուկ հոդված է ներմուծվել տեղեկատվություն և կանխարգելում provision on information and prevention. And prevention. Ըստ իրավունքով prevention. Risk management. Տեղեկատվություն և կանխարգելում. Information and prevention. Ուրեմն Information and prevention. They never go together. Unless you try to prevent it. One use of condoms and stuff. Ուրեմն նախագծով պահանջվում է մշակել վթարների կանխարգելման ուղղված միջոցառումներ և գործողության մեջ դնել դրանց իրականացումն ապահովող անվտանգ կառավարման համակարգ, մշակել արտակարգ իրավիճակներում գործելու պլան, արտակարգ իրավիճակների արձանագրման ներքին ծրագիր։ Վթարների կանխարգելման prevention is about accident prevention. Վթարների կանխարգելման ուղղված միջոցառումներ և գործողության մեջ դնել դրա իրականացման համար անվտանգ կառավարման համակարգ, safety management. Safety management plan has to be in place. And accident prevention activities. Emergency situations. Emergency situations. Բայց դա հարկասություն կա։ Վնասի չափի գնահատման և տեղեկատվություն տրամադրելը հասկանալի է, բայց վնասի չափի գնահատման առանձին կառավարության որոշումներով դա հասկանալի է։ Ոնց որ իրար հետ Դա որտեղ ասում է պիտի մշակի կառավարությունը, բայց կառավարությունը արդեն ունի
վնասի Սա չափի տեղեկատվության տրամադրման կարգ է։ Ապես նայ բնավթարների դեպքում արդարացության համար նրանց հետ նվազեցնել բնապահպանական վնասի չափի գնահատմանը եւ տեղեկատվություն տրամադրումը, բայց չափի գնահատումը վերաբերող տեղեկատվության տրամադրման կարգը։ Բայց ինչ պետք է լինի, այնտեղ գրած ասել, ջրին ես վնաս տվեցի, այսինքն կհաշվես, ես կդնես, կտաս։ Չի հակասում, ես ուղղակի փաստում եմ ասած, սահմանում եմ կառավարությունը։ Կառավարությունը սահմանել է, այս նոր բան պիտի Կառավարությունը սահմանել է հաշվարկման հասկանում կարգը, բայց որ սա տեղեկատվության տրամադրման կարգ։ Հա, բայց պիտի չգրած չլինի, չափի գնահատումը չպիտի լինի, պիտի լինի բնապահպանական վնասի, բան, ասում նվազեցման ուղղված միջոցառումներ, տեղեկատվություն, այդ ամեն ինչը հասկանալի է, բայց չափի գնահատումը ինքը իր առավ չի կարող առանձին սահմանվի, որովհետև դա արդեն սահմանված է։ Սա դրա մասին չի։ Ես նենց եմ հասկանում, որ ուզում ասի, որ արդեն սահմանված է կամ Որի տակ որ գրած է սահմանում է կառավարությունը, դա ենթադրում է, որ սրանից բխող կառավարությունը պիտի Սահմանել է չափի գնահատման կարգը, calculation of the impact։ Այս կառավարության որոշումը պետք է սահմանի դրա վերաբերյալ տեղեկատվության sharing-ի procedure community-ների հետ։ And these are not subject to EIS. This is about informing target affected communities about every issues of risk, Technical safety, technical safety, risk management, emergency disaster risk management. Շահնակությունը տեսնա, վնասի գնահատմանը, բլա բլա բլա, վերաբերող տեղեկատվությանը ներկայացվող պահանջները եւ տեղեկատվության տրամադրման կարգը սահմանում է կառավարությունը, այսինքն One thing that's in the fifth bullet, it says to provide or to have public health authorities to participate in development of the emergency situations plan. Բայց ամեն դեպքում կարելի է նշել, որ Երեք ասած է նա, որ չափի գնահատումն է համարժեք տեղեկատվությանը, այս նախագահության մեջ կոնկրետ։ Ինքը իր կարդալով ինքը հասկանում որ գնահատումներ պետք է սահմանվի կառավարության կողմից, բայց ես օրինակ կարդում եմ, դες չեմ։ Բայց ամեն դեպքում այդ կարևոր բան է, որ տարընթացման This is about informing the public in developing these plans. Բացի հանրության իրազեկմանը եւ մասնակցությունը, նախ պետք է ուրեմն ապահովի ազգի համայնքների իրազեկումը եւ մասնակցությունը արտակարգ իրավիճակներում գործերի պլանի մշակման ու վերանայման գործընթացներին, բացի դրանից պետք է ապահովի նաեւ առողջապահության ոլորտի լիազորման մասնակցությունը նույն պլանի մշակման եւ վերանայման։ Is Թափոնների կառավարման plանը Ինքը EI է անցնում եւ բնականաբար EI-ի 4 դեպքերով անցնում։ So because it goes through EIA process, the plans, the management plans, they automatically have public health provisions they have to address. Փակված օբյեկտների գույքագրումը, փակված այդում նաև լքված Inventory of closed operations. շրջակա բնապահպանության բնագավառի լիազոր մարմինը պետք է իրականացնի թափոնների փակված օբյեկտների գույքագրումը, գույքագրման կարգն ու կառավարության որոշումը պետք է Inventory. Առհասարակ նրանց միտում կար, որ բնապահպանության բնագավառի լիազոր մարմնին հնարավորինս շատ ավելի գործողություններ
բնապահպանությունը դրամանդերքի ունեցածը, ունդերքի Ճիշտ է, ունեցածը իրական։ հաշվի։ Բայց իրականում հա, ինչ Այդտեղ բնապահպանական բանը ինքը ազդեցություն է, հիմա ասենք անտառը գյուղնախինն է, բայց վերահսկողությունը մեկը Դե թող բնապահպանություն։ վերահսկողությունը ունի, ոչ թե գնագործությունը։ Իրանից ենթադրում է նաև հետագա բնապահպանական աշխատանքները Նույնիսկ էլ է դարձել։ Որ սաղմերն է, նա այս Աստանոց կոնֆլիկտներ կարող առաջանա ու երբ որ իրանց concerned about, Ministry of Nature Protection has to be responsible for inventorying because it's inventorying stuff that's under the domain of the Ministry of Energy, and he thinks energy should be inventoried, and therefore there may be some conflicts that show up and affect the quality of the work at the end. Because it's very hard to get the ministers to cooperate. I mean, there's a concern there, yeah. Ինքը պաշարներ ունի, հիմա ինքը օրինակ երեք դմոս ես գնահատում, անձամբ ինքը լքված անկավայա, Ես գնահատում եմ պատրաստի անկավայա։ Որն է։ Ապան, որ վաղ կարելի է բացել ու շարժել։ արդեն բաստը։ Կավարտը։ Կամ Լեվան մնացել։ Հիմա որ թողես բնապահպաների, Անկա ամենալավ փղինձն է Հայաստանի։ հիմա որ թողես բնապահպաների, իրար գնարներ, ասեն, Okay, guys, let's. Իմ կարծիքով վերահսկողությունը ճիշտ կլինի։ Գույքագրում անի ընդերքը, վերահսկողությունը։ Comment ուզում գրել, ներկայացրեք մենք ստեղծենք հանուն հարցը դրել, կներկայացնենք հարցը։ Not գրավոր We'll just present this as a comment. Մի բան էլ ավելացնեմ, որ հանքերի չէ, բայց հանքերին էլ առանձին, բայց կոնկրետես նախագծով, ընդերքոտողոսման թափումների օբյեկտների փակման համար հստակ չափանիշներ են սահմանված, որ ասում ես ոնց է համարվում է փակվածը չէ, այդ չափանիշներով են առաջնորդվելու նախագծի փոփոխություններով։ Ուրեմն անցումային դրույթները քննարկեցինք արդեն, օրենքը ուժի մեջ հանքավայրերը համարվելու են արդեն թափումների վերամշակման օբյեկտներ և բոլոր ներգործողները պարտավոր են սույն օրենքը ուժի մեջ մտնելուց հետո 60 ամսվա ընթացքում իրենց գործունեությունը համապատասխանեցնել օրենքի պահանջներին, այսինքն գործող ընկերություններն են պարտադիր պետք է ունենան waste management plan, կառավարման պլան, եթե վերամշակման պլան, 60 ամսվա Ուրեմն որոշակի բացեր նախնական մեր շատ կան իհարկե, բայց սրանք որ ամենակարևորներն էին, որ փոփոխությունների շրջանակում չգիտես ինչի չէր նախատեսվում փակված, լքված, ապօրինաբար շահագործված հանքերի legacy, այո։ For some reason, this law says nothing about legacy sites, only about new mine waste facilities. Իրականում այո, պատճառները տարբեր են, որովհետև Բացի գույքագրումը ուրիշ բան չի։ Այո, պարզապես մենեջմենթի հետ կապված ամբողջ պատասխանատվությունը և ծախսերը պետք է պետության վերադրվեր, ընդհանրում են դրա հետ կապված։ Probably because the government doesn't want to take on the responsibility of creating plans and the financial obligations that come with it. Գիտեք, որ օրենքի նախագիծ կար դրամագործի դեպքումարների ակցնելու, բայց ազգային ժողովում մնացել ու ինձ թվում չի ընդունվի Մյուս խնդիրը որ կարծում եք բաց է, այստեղ ներգործողության թափումների հետևանքով մարդու առողջությանը հասցված վնասի տնտեսական գնահատման մեխանիզմներն են բացակայում։ So there's no mechanism of calculating impact on human health, economic impact on human health. Եվ այստեղ ոնց չենք ավելացրել, բայց նաև compensation for damage. Calculation and compensation for damage. There's nothing of provision. Այդ կոնկրետ սա թափումների կառավարման շրջանակում, բնականաբար այո։ Այս թափոնը էլի նորից խնդիրը թափոնի definition-ի մեջ է։ Եթե մի
emissionները, dust pollution-ը դրանք կապան են համարվում։ Դրանք Շնորհավորելով կարգավորում կարգավորվում են։ Շնորհակալ չէ, հենց վնասի գնահատման բանը վրա։ Շնորհավորելով է ներկայացնում։ Չէ, որոշումներով է կանոնակարգվում։ Շնորհակի մեջ գրածապետ, շնորհակի մեջ դա սխալ է գրած նախադասությունը։ Բայց բանը դրա հետևանքով է սխալ կառավարության որոշումն անում է անիմաստ Միրջանոց։ Բայց օդը կա, ջուրը կա, հողը կա, հիմա այս Բայց բանը ուրեմն հարցը ինչ է, հարցը այն է, որովհետև շմա պիտի անցնի, ինքը բան է անում, ինքը անդրադառնում է մարդու վրա առողջամազդեցությունը, բայց կոմպենսացման կամ գնահատման մեխանիզմ չկա։ իրականում երրորդ անձանց հասցվող վնասի այդ բանը, որ պետք է էկոլոգիական ապահովությունը հասը տարի ասպետի չկա, եթե պիտի դնի սա կպայթիս։ Okay, good. Երրորդ անձանց գույքի, որտեղ այս վնասները So the problem is that, the EIA requires that public health impact be assessed or taken into account. But there's no clear mechanism or financial calculation mechanism specified as to, or compensation mechanism specified for the impact. Mining waste. And then the question was, well, why only mining waste and not the entire mining operation? The answer was, this is a provision on mining waste. That's why. Սա առաջարկների մեջ էր, այն ինչ որ ստեղծված է, բայց ուրեմն մասնարարպես այս մարդու առողջության վնասի գնահատման եւ փոխհատուցման հետ կապված արգումենտը այն է, որ մեր ոնց որ regulatory եւ institutional ոնց որ համակարգը դա պատրաստ չի նման գնահատում եւ փոխհատուցման ոնց որ գործընթացներ իրականացնելու համար եւ բացի դրանից առաջարկը նայել որ սա կանոնակարգվել էլի կառավարության որոշմամբ, բայց ասաց որ այո, իրանքի սահմանափակման հետ է կապված, որ չի կարող կառավարության որոշումը սահմանել եւ ասաց որ նախատեսում են ինչ որ օրենքի նախագծով սա կարգավորել։ Պարզապես պետք է best practice analysis անել, հասկանալ։ How to address this? There's some concern that we're not ready institutionally to follow through on a provision like that. So there needs to be some best practice kind of research done before we. Եվ ամենակարևոր խնդիրներից մեկն էր, որ նախագիծը մշակման փուլում եւ կառավարության էներգետիկայի բնական պաշարների նախարարություններ հեղինակը չի ներկայացվել հանրային քննարկման. And we are just kind of, this is what we created the best we could after it was published. But then again, okay, this is the warranty. Սայա եւ ասեմ որ արդեն առաջին ընթացմամբ կային ժողովը հաստատել է ասեմ. Yeah. So today, on the first reading of the changes, the National Assembly has approved it, these changes. But they have to go through 3 readings. But there is still the chance that they might organize public hearings within the parliament between this first hearing and the second. So it's up to the third committee. hearing is when it gets. So whatever changes happen in between the first and the second reading. Changes will be based on recommendations that they made at the first reading, or Sorry? did the approval today include recommendations for improvement, or? Which recommend from who? For parliamentarians, when they approve it, like conditional, what should be something in the second, or they just approve I it? heard when the draft was presented, there were a few comments, and yes, they were not incorporated. But yeah. It's not needed in this level because they can raise some issues, but they will adopt, and then changes will become between first and second hearing. But once it will be second hearing, after that nothing. So what I suggest, if we want to be effective, we collect and summarize today's comments, questions. That's the plan. And also call Sona, call Arabi, call Inga, call Arthur and say, send in your comments. We put them Arthur together. has already sent his comments. Yeah, what were his comments? He sent it to me, reaching a couple of hours ago. You haven't had a chance to look at them. And most of them are related to this. I know his comments related to this health impact
We become very predictable, one of us. Yes, All of with us. health impact issues and raised concern that it wasn't presented to public discussion, etc. If you have any more comments and observations and questions, feel free to express. And also, if you get a chance to read it on your own, because she presented this and may have introduced some biases, you know. Is it available in English? We have an English translation or not? Yes, the draft, World Bank does. Okay. Yeah, we'll ask and send it to you. Thank you. On the Aha, English. that's it. Yes. Jest propozycyjne. Grazie. Thank you. Guys, I have to run to another Yeah, job. Thank you very much. Yes. Good, thank you very much. We have coffee Drop by break, again which we next didn't time, use. Please come by, let me know next time you come. You said you have my contact? შეგიტე որ CS-ով ერთგვარი ინგლისური. Thank you. Hayır, hayır. Bye-bye. Deda patronum. Thanks, Walzam. Իսկականից շատ լավ էր ներկայությունը։ Բայց դու ինչ տեսանկյունից ես ինդուստրի ներկայացումների այդ բանը չհասկացա։ Просто անկապասիր։ Բայց որ մի հատ ավազի անկներ կաշխատած դա էր, այդ պետք չեմ կարող, չի Չէ, հասնում։ մետաղ չեմ, ես լավ ուրիշ տարբերակներ կա, հակերքան որ կարաս աշխատես, լավ դեպքում ստանաս։ Ինչ ավազ, քար, քչուզան, հանքային ջուր, այդ է, բայց պետք է միլիոն դեպքում չեմ կարող, դա պստակ պատկերացնել։